Թեղուտի հանքավայրի արդյունահանման թույլ տվության ժամկետի ևս 13 տարով երկարաձգման և հանքավայրի ինդլայնման նախագծի վերաբերյալ հանրային լսում է։ Նախագիծն իրականացրել է Green Techno ընկերությունը, որի փորձագետները թեղուտեցիներին արդեն ծանոթ էին մեկ այլ, անցած տարի ամռանը կազմակերպված հանրային լսումից, որը վերաբերում էր Coopermine ընկերության կողմից թեղուտի հանքավայրի օքսիդացված ապարներից պղնձի կորզման ծրագրին։ Փորձագետները տեղացիներին վստահեցրին, որ այս հանրային լսումը նախորդի հետ որևէ կապ չունի, այն թեղուտի հանքավայրի հետագա շահագործման մասին է, գործող նախագծի տեխնոլոգիական գրեթե նույն լուծումներով։ Արտադրողականությունը նույնն է տարեկան 7 միլիոն տոննա հանքակարգ տարեկան, մակաբասման ապարների ծավալը տարեկան 4.5 միլիոն տոննա։ Նոր նախագծով նոր լեռնահատկացում չի նախատեսվում։ Նախագծող ընկերության փորձագետները ներկայացրին շրջակա միջավայրի վրա ազդեցության ուսումնասիրությունների արդյունքները։ Տարածքում իրականացվել է նաև ջրերի ուսումնասիրություն, իրականացվել է հնագիտական արժեքների և օբյեկտների ուսումնասիրություն։ Հանրային լսմանը ներկա է նաև թիմ ներկայացուցիչներ։ Ալավերդու փոխհամայնքապետի հարցը վերաբերում էր գործող փոչամբարի տեխնիկական վիճակին։ Այս ծավալները արդյոք ի վիճակի այդ փոչամբարը սպասարկել։ Մենք փոչամբարի վրա ոչ մի ծավալ չենք ավելացնում, բացի նախատեսվածից, ինչ որ անցել է ժամանակին և դեռ մի քիչ էլ քիչ։ Քննարկվեց նաև փոչամբարի կայունության վերաբերյալ փորձաքննության ժամանակագրությունը։ 19 թվականի վերագործական է, իսկ դրանից հետո ամեն տարի փորձաքննության մասին նորից համաձայն ամեն տարի փորձաքննություն անց։ Քննարկման ներկաները խոսեցին հանքի առավել ևս փոչամբարի տարածքից գյուղ լցվող փոշուց ու դրա հետևանքով առաջացած հիվանդությունների մասին։ Ամենաշատը փոչամբարից է լինում ու ահավոր է լինում փոշին։ Ու այդ վնասները մարդիկ ստեղ որ կրում են, դուք ասում եք մենք պետությանն ենք վճարում, դուք պետության մարդ եք։ Հիմա թեղուտեցին, բնակչությունը թեղուտից է, վնասը կրում է, դուք վճարում եք պետությանը, թեղուտեցին դրանից ինչ է շահում։ Համայնքի առողջությանը ուղղված մենք ավելյալ սոցիալական ծրագիր վերցանք մեր վրա, որը կլինի, նույնիսկ կրկնում, դա կլինի ձեր հետ համատեղ սպորտ միջոցառումներ, կլինի առողջապահական խորհրդատվություն, կլինի Իրավապաշտպան Օլեգ Դուլգարյանն ավելի լուրջ ու երկարաժամկետ առողջապահական ծրագրերի իրականացման ու ամենակարևորը շահառու համայնքների բնակիչների առողջության հետազոտման վերաբերյալ առաջարկ արեց։ Արդյոք համայնքի բնակիչները, եթե դիմեն ընկերությանը, ընկերությունը կդիմի առողջապահության նախարարություն և խորքային, թեղուտ և շնող համայնքների բնակիչների առողջության գնահատումը իրականացնի և խնդիրների հայտնաբերելու դեպքում նաև պատրաստ է այդ դեպքում փոխհատուցում անել։ Իրատեսական չի, որ որևէ առողջապահական ուսումնասիրություն կարվի միանգամյա ու կպարզվի տվյալ փոշու ազդեցությունը մարդու համար, որպեսզի հետո փոխհատուցման միջոցառումները իրականացվեն։ Իսկ այստեղ մենք նստենք լուրջ մարդկանցով իրար խոստանանք բաներ, որոնց արդյունքները իրատեսական չեն լինելու, ես լուրջ չեմ համարում։ Փոշու տարածման վերաբերյալ բնակիչների դժգոհության ի պատասխան ընկերության ներկայացուցիչը խոստացավ ավելացնել ջրցան մեքենաները, բայց մի բան է խոստանալը, մեկ այլ բան իրականացնելն ու բացի այդ գյուղացիները փաստեր են մատնանշում, ըստ որոնց մարդկանց առողջությանը հասցված վնասի փոխհատուցման մեխանիզմները բացակայում են։ Նոր նախագծի վերաբերյալ 4-րդ և ըստ էության արդեն վերջին հանրային լսման ընթացքում իրավապաշտպան Օլեգ Դուլգարյանն արձանագրում է. Մենք անընդհատ փորձագետներից լսում ենք, որ գրեթե նույն նախագիծն է, նույն հայտն է, ոչինչ չի փոփոխվել։ Այնինչ պիտի փոփոխվեր, այսինքն այս տարիների գործունեությունը, շրջակա միջավայրին հասցված վնասը, մարդկանց հասցված վնասը ենթադրել է տալիս, որ պետք է կորդինալ փոփոխություններ իրականացվեին և ներկայիս հայտը պետք է նաև հիմնված լիներ նախկին սխալները շտկելով, բայց կարծես թե ամեն ինչ իդեալական է եղել, այսպես ասած, որ մենք ներկայանում ենք նոր հայտով, այսպես ասած, և շատ կարևոր է այս վերջին լսումների ժամանակ, որպեսզի համայնքի բնակիչների կամ փորձագետների ներկայացված կարծիքները իվերջո ներառվեն, իվերջո համայնքի բնակիչները, նույն գյուղի բնակիչները մնում են նույն խնդիրների առաջ, այսինքն երբ որ գալիս է ամբողջ փոշին պատում է թեղուտ գյուղը, որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, որևէ մեկը ոչ ֆինանսական, ոչ էլ ասենք վարչական, որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, որևէ մեկը չի հետաքրքրում այդ փոշին, այդ մարդկանց առողջությանը ինչքանով վնասեց։
Նախագծում հակասական դրույթներ նկատելու հանրային լսմանն էլ բարձրաձայնեց նաև Լոռու մարզպետարանի ներկայացուցիչը։ Արտանետումները պահով շատ մեծ հարցականներ կար, արտանետումները ես դրեցի, հաշվարկեցի, ինչու մի քանի անգամ ավելի մեծ գումարներ ստացա, քան թե ասենք ներկայացված էր։ Տվյալ հարցերին ոնց պատասխաններ այս ռեժիմ չկա։ Հանքավայրի ազդեցության գոտու բնակչության առողջապահական խնդիրների վերաբերյալ տվյալներ են ներկայացնում գյուղի ակտիվիստները, ահազանգում գյուղից արտագաղթի տեմպերի ավելացման մասին։ Փողը տալիս եք համայնքին, հետո ասում ըստ Պողլանդիայի քարտակերպի տղայս մասնակցի, գնդակը գտնվի տղայս եկած մասնակցի, համայնքին փող եք տալ, որ ինչ, որը մարդը մեռնում է հարմանի ծաղի կարգի, թե ինչ Դե ինչ գումար ա, ասենք պրինցիպա չանենք, շատ կներեք, այն ռուսական մաֆիայի բանը, հանկարծ փող չծախսենք, չսովորենք փողի։ Այսօր արդեն մենք մտածում ենք, կարող ա թե ուտում մի մարդ մնա, որ պատմության էջում գրվի, որ պետության, հովանավորության ու հանքի շագործման արդյունքում, թե ուտում կար 800 բնակիչ 200 տնտեսություն, մնացել ա մի մարդ։ Հիմա ինչքան ուզում ասենք, ասենք ես իմ գործն եմ արել, այն մեկը իրան նայել, այն մեկը օրենք էս ասում, մենք ունենք հստակ արդյունք, Թեղուտում բնակչությունը արտագաղթում է, մասսայական։ Թեղուտի ակտիվիստներից նաև մի խնդրի մասին բարձրաձայնեցին, ասում են 2007 թվականի չհաղորդվող հանքի նախկին ղեկավարության հետ հանդիպումներ հաճախ են եղել, քննարկվել են խնդիրներ, ներկայիս ղեկավարներին հանդիպելու տարբերակները հիմա գրեթե բացակայում են։ Նախկինում եթե պետք կներ կզանգեն 15 րոպե հետո համենկապատրանը կներկայանա։ Այսօր ասեք մեխանիզմը որ դանդեր, եթե գալիս եմ ասում ես ինչ խնդիրը լուծված, ասենք մարդիկ չգիտեն, բայց վնաս են տալիս, ոչ համար կամ տարաթելա կամ ինչ որ բան, ոնց ենք այդ հարց կազմակերպել, որ իրանց այդ հանդիպումը մնի, որ իրանք լայեր անեն մեզ լսել։ Ընկերության մասին Թեղուտեցի տարեցները նախընտրում են երիտասարդներին թողնել գյուղի զարգացման տեսլականը, բայց նաև սեփական կարծիքն ունեն, այն է մեր գյուղի այս հումքը մսակեն մեր ժողովուրդը օգտվի, մեր Հայաստանի, բայց Հայաստանի, ոչ թե եվրոպական երկրների վրա հումքը ծախեն, նրանք հարստանան, Հայաստանը մնա այն վաղ վասացի ճմբան ծերին, չի կարելի։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։